հայոց տրթատարքան տևական պատերազմներից հետո Հռոմի հետ դաշն կնքեց և Եփրատի ափերից եկավ Հռոմ։ Այսպես է ներկայացնում պատմությունը Դիոնիսիոս Կասիոս պատմիչը։ 3000 ռազմիկներ ուղեկցում էին նրան։ Հայոց արքան Հռոմ մտավ կայսեր Ներոնի ինձայած մարտակարգով։ Տրթատարքայի պատվին թատերային ներկայացումներ և գլադիատորական մարտեր ցուցադրվեցին։ Բովանդակ Հռոմը պսակազարդ և ոսկեզոծ էր, և այդ օրը կոչվեց ոսկեզարդ։ Տրթատարքան վերադարձավ հայրենիք, իր հետ բերելով Ներոն կայսեր նվիրած ճարտարապետ և շինարար վարպետներին, և Հայաստանում վեր խոյացավ Գառնիի վեհաշուկ տաճարը։ Մեզ հաճախ այնպես է թվում, թե հին աշխարհի պատմությունը անընդմեջ պատերազմների մի շղթա է։ Իհարկե ոչ։ Այն ժամանակներում ևս ժողովուրդները ապրել են հաշտ ու խաղաղ և հոգևոր արժեքներ փոխանակել։ Գառնիի տաճարը նման է հին Հունաստանի և Հռոմի տաճարներին։ Այո, մարդկության մշակույթը մի հորդառատ գետ է, և մենք ամենքս այդ գետի վտակներն ենք։ Երբ ժողովուրդները պատերազմում են, ավերում են տաճարները, երբ դաշնակցում են, տաճարներ են կառուցում։ Ռավեննա, Սուրբ Վիտալի եկեղեցին, 6-րդ դարի խճանկար է։ Իսկ սա հայկական մանրանկարչության մի նմուշ է։ Սրանց դարեր են բաժանում, ստեղծվել են աշխարհի տարբեր ծագերում, մինչդեռ աշխարհի ըմբռնումը նույնն է՝ գեղեցիկի զգացումը։ Ռավեննայի այս նույն եկեղեցում Թեոդորա կայսրուհու կողքին պատկերված է հայազգի Ներսես Պատրիկը, Հուստինիանոս կայսեր տեղապահը, որ բազում տաճարներ է կառուցել Իտալիայում։ Այսպես անիմանալի մի հրաշքով իմի են գալիս, միահյուսվում են մարդկանց ու տաճարների, խճանկարների ու մանրանկարների, երկրների ու ժողովուրդների ճակատագրերը։ Այսպես է եղել քաղաքակիրթ աշխարհը հնուց ի վեր և մշտապես։ «1611 թվականի հոկտեմբերին մենք հասանք մեծահռչակ և զարմանալի Վենետիկ քաղաքի նավահանգիստը։ Ոչ ոք և ոչ մի տեղ չի տեսել այսպիսի հրաշագեղ պալատներ ու շինություններ։ Դրանք կառուցված են ջրի վրա, փողոցներն էլ ջուր են։ Վենետիկում 40,000 գոնդոլ կա, 40,000 կամուրջ, 40,000 անառակ կին և 365 վանք ու եկեղեցի։ Վենետիկում մենք շատ հայերի հանդիպեցինք։ Այնտեղ մի հայոց եկեղեցի կա գերեզմանոցով, խուցերով, ինչպես նաև սեղանատնով և հյուրասենյակներով։ Այսպես է գրում հայ ճանապարհորդ Սիմեոն Լեհացին։
Վենետիկի գեղեցկությունը տեսնելով մենք փառաբանեցինք Աստծուն, որ քրիստոնյաներին այդպիսի վսեմ փառք է ընծայել։ Մինչդեռ մենք մեր դառնաշունչ կյանքում զուրկ ենք եղել այդ ամենից եւ օտարների ու մուսուլմանների գերին ենք դարձել։ Քաղաքից մեկ մղոն հեռավորության վրա գտնվում է հայոց Սուրբ Գևորգ եկեղեցին, ուր թաղում են հայազգիներին։ Այսպես մենք փոշու նման ցրիվ ենք եկել աշխարհիս երեսին, Տեր Աստված ողորմա մեզ։ Ժողովրդի հետ միասին աշխարհով մեկ ցրիվ են եկել եւ հայոց ձեռագրերը, այս մատյանը եւս նույն բախտին է արժանացել։ 5 անգամ գերի է եղել եւ ազատվել փրկագնով, տեղից տեղ է ընկել եւ վերջի վերջո Վրաստանից Կոստանդնուպոլսի միջով հասել է Վենետիկ։ Մտքե թակու ավետարանն է, մեզ հասած հայոց մատյաններից հնագույնը։ Ցավոք միայն կազմի ստեղծման տարեթիվն է ստույգ՝ 862 թվական։ Բայց մանրանկարների բազում հատկանիշներ վկայում են, մատյանը շատ ավելի վաղ է ստեղծվել։ Պատկերները կրում են դեռևս հելենիզմի նշանները։ Ութոտնուկներ, կաղամարներ, ծովային հորձանուտ։ Նման բաներ մենք ոչ մի ձեռագրում չենք տեսել։ Նաև կոկորդիլոսներ, պապիրուսից շինված նավակներ Նեղուսի ջրերում, որսի տեսարաններ։ Ամենայն հավանականությամբ այս մանրանկարները ստեղծվել են դեռևս այն վաղ ժամանակներում, երբ քրիստոնեական գրքերի խորհրդանիշները դեռևս չէին ձևավորվել։ Ավետարանիչների պատկերներում նրանց կեցվածքի զգեստավորման շարժումների մեջ արդեն նկատվում են խստորոշ կանոններ։ Նայեցեք Մատթեոս ավետարանիչի դեմքին, լեցուն շուրթեր, կեր հոնքեր, իր խոհերի մեջ սուզված մարդու փոքրին շիլ հայացք, սա արդեն կանոնից դուրս է։ Մեր առջև վաղ քրիստոնեական արվեստի հազվագյուտ մի նմուշ է, որ ներթափանցված է անտիկ աշխարհի շնչով։ Վենետիկում քեզ համակում է հպարտության մի զարմանալի զգացում։ Այս ամենը մարդն է ստեղծել, և դու էլ մարդ ես, և այս ամենը, այս բովանդակ հարստությունը նաև քոնն է։ Բայց Վենետիկում մեզ համար մի ուրիշ, մի եզակի տեղ կա, այնտեղ է պահվում մլքեի ավետարանը և 4000 հայոց ձեռագրեր։ Դա Սան Լազարոն է, Սուրբ Ղազար կղզին։ Մենք խորին ակնածանքով ոտ դրինք Սուրբ Ղազարի մատենադարան։
Հայրենիքից հեռու հայոց ծրագրերի խոշոր հավաքածուներ կան Երուսաղեմում, Վիեննայում, Լոնդոնում, Փարիզում, Իրանում, Լիբանանում։ Վենետիկի հավաքածուն ամենաարժեքավորներից մեկն է աշխարհում։ Տասներեքերորդ դարի այս ավետարանը Վենետիկ է հասել Գառնո տաճարի մոտակայքում լեռների մեջ ծվարած հավուց թառ վալքից։ Թերթում ես մատյանները և ասես շրջում ես հայոց գրչության տարբեր օջախներում։ Այս աստվածաշունչը ստեղծվել է 1341-ին Սուրխաթում, որը գտնվում է Իրանի տարածքում։ Սա Վասպուրականի դպրոցի մանրանկար է։ Մեն միակ մի թերթ երբեմնի շքեղ մատյանից։ Տարեթիվը 1499։ Այս ձեռագիրը ստեղծվել է Կիլիկիայում 1195 թվականին։ Հեղինակը նշանավոր փիլիսոփա Մերսես Լամբրոնացին է։ Լուսանցքում նրա անձնական կնիքն է դրոշմված։ Ահա և մեկ ուրիշ հազվագյուտ ձեռագիր։ Ծիսական ժողովածու 11-րդ դար։ Ներփողներ, աղոթքներ, հոգևոր երգեր։ Հայաստանի մեծ օրենսդիր Մխիթար Գոշի դատաստանագիրքը 1184 թվական։ Գոշի ձեռքով գրված ընծայագիրը վրաց թագավոր Վախտանգին։ Սուրբ Ղազարի մի ուրիշ մատյան։ Դասագիրք նկարիչների համար։ Զննելով այս գիրքը նոր ես հասկանում, թե դարեր առաջ ինչպես են աշխատել նկարիչները։ Տեսնում եք, նրանք պետք է հետևեին խստորեն սահմանված այս կանոններին։ Նկարիչը պարտավոր էր իր հղացումներն արտահայտել այս խստորոշ կանոնների սահմաններում։ Վաղածանոթ պատկերներ, կերպարներ։ Մատյանը ճանաչելու համար պետք է կարդալ վերջում զետեղված հիշատակարանները։ Այնտեղ է Մատյանի ճակատագիրը։ Ահա այստեղ նշված է, որ Կոզմա անունով գրիչն այս Մատյանն արտագրել է 1205 թվականին երաժիշտ Թորոսի պատվերով Խարբերդի վանքում։ Այսինչ բախտի է արժանացել գիրքը, ում չար ձեռքն է բարձրացել նրա վրա։ Ավելի ուշ Լենգ Թեմուրի արշավանքների ժամանակներում արված հիշատակարանից իմանում ենք, որ Հակոբ անունով մի գյուղացի Հալեպից այն թափ է գալիս ձմեռվա համար ցորեն առնելու։ Շուկայում նա այս ավետարանը տեսնում է օտարադավանների ձեռքին։ Նրանք անարգում էին գիրքը և Քրիստոսին։ Արտասվում է մարդը և ունեցած ողջ դրամը տալիս ու առնում է գիրքը։ Հիշատակարանում նա խնդրում է բարի հիշել իր ընտանիքի բոլոր անդամներին։ Մենք
կատարում ենք նրա խնդրանքը։ Կինը Շենտիկին անվանյալ, դուստրը շնորհավոր, որդին Հովհաննես, հայրը Կարապետ, մայրը Քուրխաթուն եւ դու Հակոբ։ Դուք զրկվեցիք հացից, բայց փրկեցիք այս ավետարանը, եւ հիմա մենք ձեր անունները հիշում ենք երախտապարտ սիրով։ Իսկ ինչ խոսքերով հիշենք այս մարդու, Մխիթար Սեբաստացու անունը, մարդ, որ հազարավոր մատյաններ է փրկել, հիմնել Սուրբ Ղազարի մատենադարանը, մարդ, որ հիմք դրեց հայկական ձեռագրերի գիտական ուսումնասիրության, որ սրբացված կուրքերի պես համր չմնան մատյանները, մարդկանց առաջ բացեն իրենց էջերում անթեղված հարստությունը, գաղտնիքներն ու խորհուրդը։ Եվ մարդ, որ Սուրբ Ղազար կղզում հավաքեց գիտուն վանականներին, ստեղծեց միական մարդկանց այն եղբայրությունը, որ Մխիթարի անունով նրա մահից հետո կոչվեց Մխիթարյան միաբանություն։ Տակավին պատանի Մխիթարը եկել էր Սևան Աստվածածնի հռչակավոր վանքը։ Եկել էր հույսերով լի։ Դեռևս 5-րդ դարից այստեղ գործում էր հայոց առաջին մատենադարաններից մեկը։ Այստեղ է պատմահայր Մովսես Խորենացին ուսումնասիրել Եվսեբիոս Կեսարացու երգերը։ Սա չէ արդյոք այն վայրը, ուր տենչում էր Մխիթարի հոգին։ Մատյանների էջերից Մխիթարի առաջ հառնում էր շռայլ եւ խստաշունչ հայրենիքը, հառնում էր նրա փառավոր անցյալը հոգևոր պտուղներով։ Իմաստուն նախնիների կերպարները ոգևորում էին Մխիթարին, ու նա տքնում էր ինքնամոռաց։ Այս է կեցությունը մարդկային, գրել է Մխիթարի կենսագիրը, տառապանք դառնագին եւ դժբախտություն, եւ խավարեց նրա աչքի լույսը, կուրությունը պարուրեց Մխիթարին։ Ջերմեռանդ աղոթքներ հղեց նա Աստվածամորը, և ճառաքեց լույսն աստվածային, ցույց տվեց Մխիթարին ճշմարիտ ուղին։ Մխիթարը հեռանում է Սևանից։ Միթե սա է այն երկիրը, որ հառնում էր մատյանների էջերից, ուր է այն ժողովուրդը, որ մատյաններ էր ստեղծում, տաճարներ կառուցում։ Ամայացած երկիր, տգետության մեջ խարխափող բռնադատված ժողովուրդ։ Մխիթարը շրջում է վանքից վանք, ուր հազիվ առկայծում է կյանքը։ Նա ոգու և հավատի եղբայրներ է փնտրում, որ իր հետ նվիրվեն ժողովրդի լուսավորության գործին։ Նա իր համախոհների հետ մեկնում է Կոնստանդնուպոլիս, ուր և 1701 թվականին միաբանություն է հիմնում։ Թուրքական ոստիկանությունը հալածում է միաբաններին, նրանք ստիպված են թաքնվել և հետո էլ փախչել, լքել Օսմանյան կայսրության մայրաքաղաքը։ Վենետիկի հանրապետությունը հովանավորում է նրանց և տրամադրում մի փոքրիկ կղզի։ Տիրամոր ծննդյան օրը 1717 թվականի սեպտեմբերի 8-ին 20 վանական Մխիթարի գլխավորությամբ ոտք են դնում Սուրբ Ղազար կղզին։ Սա մի ամայի հողակտոր էր Վենետիկի ծովախորշում, ուր բորոտների մի կիսավեր բուժարան կար և մի լքված եկեղեցի։ Մխիթարն ինքն է կազմում կղզու վերակառուցման նախագիծը, հետևում շինարարության ընթացքին,
աշակերտներ հավաքում վանքի դպրոցի համար, գրքեր հրատարակում։ Կղզին կյանք առավ, վերածնվեց։ Ինչպես նա կարողացավ այդքան բան անել, երբ հասցրեց։ Մխիթար ապահայր այն հանջարեղ մարդն է, որուն գործը 18-րդ տարու արշալույսին հետ ձակած գմնա անվերջալույս պատգանելու համար բոլոր ժամանակներուն։ Մխիթար Սեբաստացին իր դարաբակին տարաշրջանին գոյադևման հզոր զարգ դվավ իր ասկին, գյանքի գոչելով երանաշնոր նախնիկներու ոգին։ Հայր Ներսես Տեր Ներսիսյան, միաբանության Աբբա հայրը, Մխիթար Սեբաստացու ժառանգորդը։ Այս սենյակումն է ապրել Մխիթար Սեբաստացին, այստեղ է գրել իր նշանավոր գործերը։ Դուրն քերականության լեզվի հայոց, գրքի առաջին մասը նշարադրել է հայատար թուրքերեն, նրանց համար, ովքեր մոռացել էին մայրենի լեզուն։ Վարագիրք հայկազյան լեզվի, իր նմանը չունեցող մի կոթողային աշխատություն։ Այստեղ ամփոփված են հայոց հին ձեռագրերում օգտագործված բոլոր բառերը, ստույգ մեկնություններով։ Մխիթարը լույս է ընծայել Աստվածաշունչը, 7 օտար լեզուների հետ բաղդատված ու ճշտված։ Մեկնաբանել է Ավետարանը։ Սուրբ Ղազարի մատենադարանում Ավետարանի բազմաթիվ օրինակներ են պահպանվում։ Սա ամենաարժեքավորներից մեկն է։ Ձեռագիրը պատկերազարդել է Թորոս Տարոնացին իրեն հատուկ վառ ու գունեղ եղանակով։ Մատյանը ձեռք է բերվել Եգիպտոսում, կորսված է ջերից մի քանիսը Փարիզում, իսկ ստեղծվել է Գլաձորի համալսարանում, Սյունյաց աշխարհում, 1307 թվականին։ Այսպես հեռու հեռավոր հայրենիքը հազարավոր փրկված մատյանների շնորհիվ կապվում է Սուրբ Ղազար կղզու Վենետիկի ծովախորշում գտնվող մի փոքրիկ Հայաստանի հետ։ Առաջներում կղզին շատ փոքր էր, 4 անգամ փոքր, քան հիմա է։ Խուցեր, լսարաններ, գրադարան կառուցելու տեղ չկար։ Միաբանները հող կրեցին մայրցամաքից և ընդլայնեցին կղզին։ Մխիթարաբահոր ժամանակ արդեն կղզին մեծացավ կրկնակի անգամ, հետո ավելի ու ավելի։ Այսպես դարեր ի վեր հայ շինականն է հող կրել, փռել անպտուղ քարերին, իր ձեռքով է հող արարել։ Այդպիսի հրաշք էլ Մխիթարն է գործել իր համախոհների հետ միասին, կյանքի կոչելով երբեմնի ամայի Սուրբ Ղազար կղզին։ Միաբան եղբայրները Մխիթարի գլխավորությամբ ուսուցանել են ու քարոզել, հավաքել իմի են բերել բազում ձեռագրեր, գրել են ու թարգմանել, հրատարակել ու գրքեր տարածել, դաստիարակել հայրենասեր գիտնականների նորանոր սերունդներ։ Նրանց համար օրինակ են եղել Սուրբ Մեսրոպն ու Սուրբ Սահակը,
հայ ժողովրդի մեծագույն երախտավորները։ Նրանք են պատկերված Մայրիվանքի եկեղեցու խորանին։ Ավետարանում մի պատմություն կա Ղազարի ու նրա հարության մասին։ Հիսուսը կյանքը վտանգելով մոտենում է Ղազարի գերեզմանին և իսեր իր բարեկամի հանուն եղբայրության հարություն է տալիս նրան, որ մենք ամենքս չմոռանանք սիրո և կարեկցանքի մեծ խորհուրդը։ Ղազարի հարությունը։ Այս պատկերին մենք հանդիպում ենք հայոց բազմաթիվ մատյաններում։ Հիսուսը ի կատար է ածում մեծագույն հրաշքը, մարդուն կյանքի կոչելու, հարություն տալու հրաշքը։ Հենց այդ հրաշքն է, որ մտաբերում ես Սուրբ Ղազար կղզում։